Երևանն է խոսում Ինանց է 30, սիրով ուզում ենք ողջունել բոլորին, ովքեր այս պահին լսում եւ դիտում են հանրային ռադիոյի առաջին ալիքը, այո, մեզ մոտ ուղիղ եթերի ժամը անփոփոխ է եւ իհարկե մեր ռադիոլսողներ, ովքեր տարիներ շարունակ յուրաքանչյուր շաբաթ առավոտյան միանում են մեզ, վստահաբար սպասում են հերթական ռադիոհամերգին, իսկ այսօր մեր ռադիոհամերգը լինելու է առավել քան հայեցի, գունեղ եւ իհարկե ամենակարևորը հայկական զուլալ ռիթմերով է լցված լինելու։ Դե իսկ աշնան վերջին հանգստյան շաբաթ օրը, վերջին հանգստյան օրերը ձեզ հետ կլինի Տիգրան Հարությունյանը, այսինքն ես, այսօր ես միայնակ կվարեմ եթերը եւ իհարկե մարդաշատ մեր տաղավարը, մեր լավ բարեկամներ, ովքեր առաջին անգամ չեն որ գալիս են մեր տաղավար, սիրով ուզում եմ ողջունել Սասնա Ծռեր ազգագրական համույթին, սիրով ասում եմ բարի լույս բոլորին, ովքեր գունեղ, գեղեցիկ լավ տրամադրությամբ եկել են մեզ մոտ, գեղարվեստական ղեկավար Հովհաննես Մկրտչյանին ջեր ողջույններ։ Հովհաննես ջան, ես խնդրում եւս մեկ անգամ մեր մենակատարներին ներկայացնես հենց ամենասկզբում մեր ռադիոհամերգի, սկսենք գեղեցկույններից երևի թե։ Բարի լույս։ Այսօր մեր մոտ ելույթ կունենան անհատապես Աշխենը, Ալեքսանյան, Սեդան Ղլչյան, Մանուշակը Ղլչյան եւ Սոնան Գրիգորյան։ Շուտով կմիանա մեզ։ Մենք ծափարում ենք ձեզ, մենք ունենք նաև այստեղ ծափարողներ, ահա։ Անցնենք հակառակ կողմ։ Անցնենք հակառակ կողմ։ Վաղինակ Հլխացյան, Անդրանիկ Դավթյան, Վարազդատ Նազարյան, մեր մենակատարները կլինեն այսօրվա եւ ես ձեր խոնարհ ծառան Հովհաննես Մկրտչյան։ Ողջունում ենք բոլորին, երաժիշտներին հատկապես եւս, ովքեր մի փոքր ավելի Իդեպ մենք նաեւ ունենք համալրում մեր երաժշտական մասում, մեր բարբերաբար եղել է շվի կամ չգիտեմ ինչ, բայց այն որ մշտական արդեն ունենք մենք մեր շվի հարը Նարեկը Մկրտչյան, որ հանդիսանում է նաեւ իմ որդին, արդեն մեր հետ ելույթ է ունենում։ Նարեկին էլ ենք ողջունում։ Իդեպ այդ եթերից առաջ զրուցում ենք վերջին անգամ այս տաղավարում հանդիպել ենք մոտ 1.5-2 տարի առաջ։ 2 տարի առաջ։ Երևի թե ինչ է փոխվել Սասնա Ծռեր խմբի կյանքում այս անցած 1.5 տարվա ընթացքում, 2 տարվա ընթացքում։ Ինչ նորություններ ունեք։ Կուզեմ ասեմ Տիգրան ջան, որ լուրջ փոփոխություն չենք ունեցել, մի քանի նոր բաներ են կարել, ձայնագրություններ են կարել եւ այս տարի մայիս ամսին եւս մեկ տեսահոլովակ ենք նկարահանել, որը շուտով հանձնելու ենք ժողովրդի դատին։ Շուտով։ Այս միջև այս տարվա վերջ կհասցնեք։ Այո, մի քանի օրից արդեն կունենանք։ Ահա։ Լայվը գործարկված է եւ Facebook-ում եւ armradio.am հանրային ռադիոյի պաշտոնական կայքում եւս ես ստուգեցի ամեն ինչ կարգին է։ Բոլորը տեղում են, մասնակիցները, հաղորդավարը, տեխնիկական անձնակազմը, պատրաստ եք, սկսենք մեր այսօրվա գեղեցիկ համերգը, ինչ ենք մոտավոր, այսպես որ տարածաշրջանի գործերն ենք լսելու այսօր։ Այսօր տարբեր տարածաշրջանների երգեր ենք պատրաստել մեր ժողովրդի համար, մեր հանդիսատեսի համար, մեծ մասը եւ լսված, եւ չլսված ծրագիր ենք նախապատրաստել։ Եվ ինչով ենք բացում մեր ռադիոհամերգը։ Խիոների շարքով կբացենք այսօրվա մեր։ Սասնա Ծռեր ազգագրական համույթն է այս առավոտ, վայելում են կատարումները, բացառապես կենթանի կատարումներ։ Echka
ասուր սանդիկ ծեծող չունի կիսուր դատո դխան սարի սպյուկի պախապան դատո դխան սարի սպյուկի պախապան Ծափարություններ հնչում այս պահին մեր եթերում ականջ շոյող, խաղաղեցնող հրաշք մեղեդի, հրաշք կատարում Սասնացրեր ազգագրական երգի համույթն է մեր ուղիղ եթերում։ Ես ուզում հարց ուղղել բոլորին։ Երկեխոսափողները բոլոր ունենք, խնդրեմ մի փոքր ավելի այսպես մոտ տարբերակով պատասխանեք յուրաքանչյուրի համար ինչ է հայ երգը առհասարակ։ Գուցե ինչ որտեղ այսպես շատ չարչարկված հարց է, բայց ես վստահ եմ, որ յուրաքանչյուրն ունի իր հոգում պահած իր պատասխանը։ Հայ երգը յուրաքանչյուրի համար սկսենք աղջիկներից։ Ազգային ինքնությունը պահպանող եւ մեր գենը ավելի հզորացնող մի երևույթ, որը եթե չլիներ, ես չեմ կարծում, որ Հայաստանը կունենար նման հզոր պատմություն եւ կկարողանար մինչեւ օրս պահպանել ինքնությունը։ Շատ լավ, բարի։ Աղջիկներ։ Իմ համար, անհատապես իմ համար կյանքի մի մաս է, իսկ ընդհանրական վերցնելով հայ երգը ես ուսումնասիրելով եւ տարբեր ձևերով, տարբեր կողմերից նայելով կարող եմ ասել, որ այո, մեր պահպանման եւ շատ գաղտնիքներ պահելու նաեւ տեղ է, որովհետեւ փորձը տարիները չէ, հազարամյակները ցույց են տվել, որ երգի մեջ պահպանվել են այնպիսի գաղտնիքներ մեր ազգի, մեր էթնիկ պատկանելիության մասին, որը ընթացքում զտվել է տարբեր բաների միջոցով, իսկ երգի մեջ մենք ունենք թե ծիսական, թե աշխատանքային, թե ժողովրդի կենցաղի վերաբերյալ այնպիսի ինֆորմացիա, որը եկել հասել է մինչև մեր օրեր, որը նույնիսկ հեքիաթներում չի պահպանվել, բայց երգի մեջ շատ հզոր ձևով եկել ու փոխանցվել է մեզ։ Երգը ինքնություն է, երգը պատմություն է, էլ ինչ կավելացնեք։ Հիշողություն։ Եվ ի վերջո մեր կենսագրության հիմնակարային էջերից մեկն է։ Ահա, կենսագրություն, էլ տղաներ։ Չեք վերանել ջուրարը։ Ում համար է ապրելակերպ երգը։ Բոլորի համար, կարծում եմ։
Տիգրան ջան, ճիշտ ասած, ինձ էլ էր հետաքրքիր տղեկ ինչ են պատասխանել, էներ բաց չպատասխանեցին։ Եկեք շարունակենք, իսկապես այ լսում է առաջին կատարումը, ինքս ինձ բռնեցի այդ մտքի վրա, որ ինչքան ուժ կա, թեև խաղաղեցնող, թեև այսպես աշխատանքային երգերի շարքից էր, թե ճիշտ եմ ես։ Այո։ Բայց այդ ուժը, այդ հզորությունը միևնույնն է զգացվում է հայ երգում, ինչ եք լսելու հաջորդիվ։ Հաջորդ մեր կատարումը կլինի սենց ոնց որ ինքը իր առօրյան պատմում է, էլի, թե որտեղ ինչ կա։ Երգենք երևի։ Խնդրեմ։
Դարձյալ ծափարություններ մեր եթերում, Սասնա Ծռեր ազգագրական երգի համույթն է այս առավոտ Հադրայինի ուղիղ եթերում, իհարկե առաջին անգամ չէ, որ մենք հանդիպում ենք այս հրաշք խմբի հետ եւ առաջին երկու կատարումները կարծես լսեցինք, բազմաթիվ հաղորդագրություններ ունենք մեր Facebook-յան էջում, ես փորձեմ արագ անդրադառնալ մեր մշտական ռադիոլսող Էդիկ Բաբուջյանը Սրտիկներ է ուղարկում, Արման Մովսիսյանը Բարի լույս Հրազդանից, Սուրեն Հարությունյանը բարև Սասնա Ծռեր ջան, միշտ փայլում եք, կներեք, որ չկարողացա այսօր մասնակցել։ Սուրենը բացակայեց, որտեղ գիշերը ջերմություն ուներ։ Ահա, առողջություն մաղթենք Սուրենին։ Բարի լույս տարբերվող սիրելիներս Գառնիկ, Գյուլնարա Խլխացյաններն են մեզ գրում։ Տաթև Գրիգորյանն է գրում, բարի լույս հարազատներս, ողջունելի է ձեր կատարած աշխատանքը, որ ջանք ու երանտ չեք խնայում ազգայինը պահելու ու ապրեցնելու գործում, թող ձեր ուղին միշտ հարթ լինի ու խաղաղ իզեն։ Շատ ապրեք, եւս մեկ Տիր Վապ անունով օկտատերն է գրում, բարի լուսաբաց հարազատներին Մարինե Գյուլնազարյանն է գրում, հայ երգը ինձ համար կարծես աղոթք է։ Պատասխանում են նաեւ մեր լայվի տակ։ Վարդուշ Մաթևոսյանը մեր մշտական ռադիոլսողը գրում է բարի լույս եւ հաճելի օր բոլորիս, հաճելի է օրը սկսել մաքրամաքուր երաժշտությամբ, անկրկնելի խումբ, իրենց զուլալ ու ականջ շոյող կատարումներով։ Բարի եւ ուրախ պահերով լի հանգստյան օրեր։ Ուզում եմ հենց այս պահին շնորհակալությունս հայտնեմ իմ թանկագին ծռերիս, մեր ընտանիքի ամենասպասված ուրախությունը տոն դարձնելու առիթով Սասնա Ծռերում հարսիկ է ավելացել Գառնիկ Գյուլնարա Խլխացյաններն են գրում։ Ճիշտ եմ ասում, այս ալիքներն է բացակայում այսօր, որովհետեւ դեռ այդ ամուսնական ճամփորդության մեջ է։ Ահա, դե սերևմիություն մաղթենք։ Կարինե Մարգարյանը Սրտիկներ տարբեր հավանության նշաններ Սերգեյ Մերի Խանձաջյաններն են գրում Բարի լույս Գանձեր ջան, ԱՄՆ-ից գրկում են բոլորիդ։ Շնորհակալություն եղբայր ջան, առողջություն։ Պաստորեն ձերոնք սա արթնացել են։ Երևանից, Հայաստանից նահանգներ, կեսը նույնիսկ դեռ չեն քնել։ Կեսը նույնիսկ չեն էլ քնել։ Մեր լայվը շարունակում է այսպես գործարկված լինել մեր Facebook-յան էջում ավանդական տարբերակով, նաև armradio.am կայքում Հանրային ռադիոյի։ Ունեմ նաև TikTok-յան լայվ, TikTok-ում զարմացած են։ Նման որակյալ հայեցի կոնտենտ, մի քիչ այսպես զարմանալի է, բայց այո, մենք նաև Հանրային ռադիոյից ունենում ենք լայվեր հատուկ TikTok-յան լսարանի համար ճաշակ զարգացնելու եւ բարձր արվեստ փոխանցելու նպատակով։ Սա է նպատակը։ Եկեք շարունակենք։ Իդեպ նախորդ երգի անունը խնդրեմ հնչեցնեք, որովհետև մեր եթերները նաև ուսուցողական են եւ շատ կարծում հաճելի է իմանալ հեղինակներին, յուրաքանչյուր երգի պատմություն եւ վերնագիր։ Խնդրեմ, Սեդա ջան, Սեդան գիտակն է, հանրագիտարանը խմբից է։ Անկեղծ կասեմ, ներողություն եմ խնդրում, Սեդան եւ Մանուշակը ղեկավարի թևերն են, թևու թիկունքը։ Մեկ էլ մեր հողով, որ սցենարներով, տարբեր հարցերով զբաղվում է։ Մենք խոսենք եւ Հովանեսի հետ, եւ բոլորի հետ, ահա։ Նախորդ երգի մասին խնդրում եմ։ Նախորդ երգը բոլորին հայտնի է Հայրիկ Մուրադյանի կատարմամբ, Հայրիկ Մուրադյանի հավաքած երգերից է, մեր տանի տևը, շատ հայտնի, շատ լսված, կատարված եւ հաջորդը Պուտկով Փլավի Փեցի, Էլիվանի այսպես կենցաղային երգ, մի քիչ աղջիկ տղա հարաբերություններ եւ այլն։ Նախ ուզում եմ բոլորիս անունից, ամբողջ ազգի անունից Հայրիկ Մուրադյանին մեր խոնարհումը, մեր շնորհակալությունը հայտնենք, որովհետեւ այն ահռելի աշխատանքը, որ իր բանահավաքչական գործով արել է եւ փոխանցել մեզ, մենք ունենք երկար տարիների աշխատանք դեռ այդ նրա արածը վերհանելու համար եւ ոչ միայն Հայրիկ Մուրադյանի, բայց այս բան քան որ այս երգի մասին էր, մեր բոլորի խոնարհումը իրեն եւ իր նման նվիրյալներին, ովքեր հատկապես խորհրդային տարիներին, երբ ազգայինը մի քիչ անտեսված էր համարվում, նրանք կարողացել են ամեն հնարավորը կատարել, որ այս ազգային մոռացվող գանձերը վերհանեն եւ փոխանցեն մեզ։
այդպես այդ երգի մասին ես ուզում եմ ասել, որ մի փոքր աշխատել եմ երգի մշակման վրա, տեքստերը, որովհետև շատ մեծ երգեր են տեքստի առումով եւ պետք էր ընտրել այսպես ինչ-որ փոքր հատված, շատ ուրախ եմ, որ մենք ունենք այդպիսի գանձեր եւ կարողանում ենք դրա մեջից մեզ, մեր խմբին եւ ամեն մեկս մեզ հարմար տարբերակը փոքր ձևով լակոնիկ ներկայացնել մեր հանդիսատեսին։ Այո, Հայրիկ Մուրադյանը անգերազանցելի հետք է թողել առհասարակ ազգագրական երկարվեստում։ Այս ուզում եի հարցնել, արդյոք ուսումնասիրված է այդ ժառանգությունը, որ Հայրիկ Մուրադյանը թողել է։ Ասեմ, Հայրիկ Մուրադյանի մասով բավականին շատ է ուսումնասիրված եւ անընդհատ ուսումնասիրվում է։ Նախ նրա ընտանիքի անդամները շատ լավ աշխատում են այս ուղղությամբ, հետո Հայրիկ Մուրադյանը, Մարո Մուրադյանը ունեին ակունքը եւ ակունքը մինչեւ այսօր շարունակում է եւ շատ բարձր է պահում նրա արած աշխատանքը։ Ցավոք մենք ունենք էլի այսպիսի մարդիկ, որ նվիրալներ, որոնց գործը շատ ավելի քիչ է ուսումնասիրված եւ շատ ավելի բան ունենք անելու, մենք խմբերով նրանց արած աշխատանքը վերհանելու եւ հանրությանը հասցնելու համար։ Ես կարծում եմ պետք է այդ գործընթացը այնուամենայնիվ շարունակել, որովհետև ափսոս են այդ գանձերը, որովհետև շատ հաճախ խոսում ենք երգի ճգնաժամի մասին, հա, երգացանքի ճգնաժամի մասին, այս կամ այն երգը բազմաթիվ անգամներ լսում ենք տարբեր համույթների, խմբերի կատարմամբ, բայց ասում են, որ ունենք ահռելի մեծ պահոց երգերի, որոնք դեռ ուսումնասիրման ճանապարհին են։ Ինչ կասեք։ Ճիշտ ասած, մեր երգերի հետ կապված մեծամասնությամբ զբաղվում է Էլինար Շահենը, որը ճիշտ ասած մի քիչ առողջական խնդիրներ ունի այս վերջերս, իրան առողջություն եմ ցանկանում մեր բոլորիս կողմից։ Այո, բոլորիս։ Նայեք, երգերը ընտրվում են, դնում են քննարկում ենք ու հասկանում ենք տարբեր գրողների, տարբեր այդ ստեղծագործող մարդկանց երգեր ուսումնասիրում ենք եւ որը որ մեզ հարմար է, մեր խմբին հարմար է, այս երգն ենք ընտրում։ Այնպես չի, որ բոլորի գրած բոլոր երգերը կատարում ենք, այն երգը, որը որ ավելի հոգեհարազատ է դառնում մեզ, ավելի կատարողականություն, ավելի բարձր մակարդակի վրա լինում, դրա համար այդ երգերն ենք ընտրում ու կատարում։ Մերօրյա հեղինակների հետ ինչ կապ եք պահում առհասարակ այ մերօրյա աշխատողները։ Մերօրյա հեղինակներից սիրում ենք հայրենասիրական երգերի ժատագողներին ու իրանց երգերն են կատարում։ Մուրադ Մշեցին, Սերոբ Վարդանյանը, Էլինա Շահենը։ Ուզում ես դու ասա, եթե ավելի լավ գիտես։ Խնդրեմ։ Ասեմ, որ մեր Յոհանն էլ ունի երգ գրած, երգեր, որի վրա աշխատում է Տիկին Էլինարը մեղեդու առումով, ովն տեքստն ապահովում, եւ ի վերջո բոլորս հավաքվում ենք այդ մեղեդու շուրջ, հասկանում ենք ով ինչ առաջարկ ունի, Տիկին Էլինարը շատ պրոֆեսիոնալ կերպով համադրում է բոլորիս առաջարկները, այսինքն որ բոլորիս սրտին շատ մոտ լինի, ու շատ թռուցիկ անցանք Տիկին Էլինարին, ուզում եմ շատ մեծ շնորհակալություն ասեմ, որովհետև արդեն 12+ տարիներ ինքը մեր հետ աշխատում է, ոչ միայն արդեն գրված երգերի վրա, այլ ինքը իր գործում այնքան պրոֆեսիոնալ է եւ բանիմաց, որ նույնիսկ նախաքրիստոնեական հետոնոսական շրջանի մեղեդիներ է կարողանում բերի, այսինքն խաղիկներ, տաղիկներ եւ մենք երգում ենք նոր գրված երգ, բայց որևէ մեկը չի զգում, որ դա նոր երգ է, այնքան ուժեղ էներգիա կա մեջը։ Բարևներ, ողջույններ Տիկին Էլինարին։ Այո, նման մարդկանց կարելի է նվիրալ անվանել, ոլորտի նվիրալ, այլ բառ ես այստեղ չեմ գտնում։ Մենք շարունակում ենք ստանալ բազմաթիվ հաղորդագրություններ։ Իհարկե պետք է արագ ընթերցել, որովհետև չաթում կորում են, չգիտես ինչու։ Բարի լույս Վանաձորից նաև ունենք, ողջույններ, գեղեցիկ է, հայկական է, գրում է Անիկ Ավագյանը։ Մեր մշտական ռադիոլսող Արմինե Հովսեփյանն է գրում. Բարի օր բոլորիս, ողջույններս մեր սիրելի խմբին։ Մեր երիտասարդները բոլորն են տաղանդավոր եւ ինչ ոճում էլ հանդես են գալիս, միշտ արժանանում են գովասանքի։ Բայց երբ երիտասարդները հանձն են առնում մեր ազգայինը, հինը, պատմականը պահպանելու գործը, առավելագույնս գովասանքի են արժանի, ապրեն մեր երիտասարդները, գրում է Արմինե Հովսեփյանը։ Շարունակությունը կկարդամ արդեն հաջորդ կատարումը լսելուց հետո։ Ինչ եք լսելու հիմա։ Խնամիների վիճաբանություն։ Կես կատակ, կես լուրջ, հա? Թե կատակ երգ պարզապես։ Կարևորը վերջը բարին է։ Կարևորը վերջը բարին է։ Վայելում ենք։ Սասնածռեր ազգագրական երգի համույթն է մեր եթերում։
բարաշի Կուկոմ պրի ոչխար սատվի չմ բարաշի խնամի Խնամի խոշի սեգի Դատրագու բոշի սեգի Երկու կլոջիս վերի Զելը ճամպին իսկերի Երկու կլոջիս վերի Զելը ճամպին իսկերի Կզիգի դամ կճուճը մեծատ արխնամի բարաշի Կուկուր ջարդի եծատ կապի չեմ բարաշի խնամի Արխնամի բարաշի Կուկոտ ճարդի ոսկին թապի չեմ բարաշի խնամի Խնամի խոշի սեգի Դարտակու բոշի սեգի Երկու կլոջիս բերի Զելը ճամպին իսկերի Երկու կլոջիս բերի Զելը ճամպին իսկերի Կզիկի տանդիկ մգինի արխնամի բարաշի Ասը պեսի հարավելի կվարաշի խնամի Խնամի խոշի սեգի Բարով խերովի սեգի Մրհաս ու պեսի համար Սերու բարիքի սպերի Մրհաս ու պեսի համար Սերու բարիքի սպերի Մեր կալերը ձեր կալերը Մեր կալերը ձեր կալերը Ժրակի տակի մուրը մեր կարերը, ձեր կարերը, թոզեր դու մաներաման, աղջիկավ են փոքուրը, աները սլոտի, կենից գոտի, զոքաջս yaman է yaman Ջորի հավքեն թևավոր, մեր կալերը, ձեր կալերը, թոզերը դու մաներաման, մացի շիվարու մոլոր, մարդս լոթի, կեսուրս լոթի, տալս yaman է yaman Մեր կարերը, ձեր կարերը, թոզեր դու մաներաման, աները սլոտի, կենից գոտի, զոքաջս yaman է yaman Մեր կալերը, ձեր կալերը, թոզերը դու մաներաման, մարդս լոթի, կեսուրս լոթի, տալս yaman է yaman Ես աղքեմ թևս դեղին, մեր կալերը, ձեր կալերը, թոզերը դու մաներաման, էնեք ընձի առնողին, մարդս լոթի, կեսուրս լոթի, տալս yaman է yaman Դու հաղթես թևը դեղին, մեր կարերը, ձեր կարերը, թոզեր դու մաներաման, կերնեք կուստոս պարկողին, աներս լոտի, կենից գոտի, զոքաջս yaman է yaman Մեր կարերը, ձեր կարերը, թոզեր դու մաներաման, աներս լոտի, կենից գոտի, զոքաջս yaman է yaman Մեր կալերը, ձեր կալերը, թոզերը դու մաներաման, մարդս լոթի, կեսուրս լոթի, տալս yaman է yaman Մեր կարերը, Ձեր կալերը, թոզեր դու մաներաման, մեր կարերը, ձեր կալերը, թոզեր դու մաներաման Սասնածրեր ազգագրական երկի համույթը շարունակում է մեծ բավականություն պարգևել իրենց հրաշ կատարումներով, նույնիսկ TikTok-ում են գրում մեր մաքրամաքուր մշակույթն է, նույնիսկ TikTok-ում պատկերացնում եք, մեր շարունակում են գրել ու գրել, Արամասնիկ Օղոսյանն է գրում, բարի լույս ձեզ, հարգանքներս, ողջույններս ձեզ, հարգելի հաղորդավար, հարգելի ունկնդիր, շնորհակալ եմ ձեր անձնակազմին Սասնածրեր ազգագրական երկի բարի համույթին Հովանես Մկրտչյանի գլխավորությամբ միշտ լավ առողջ լինեք կյանքի ամեն ոլորտում, աշխատանքային ոլորտում հաջողություն, կանաչ ճանապարհ, Աստված բոլորիդ պահապան, գրում է Արամազդը։
Սուսաննա Գյուրեղյանն է գրում, շնորհակալություն ազգային է պահելու եւ տարածելու գործում ձեր մեծ ավանդի համար։ Ապրի մեր խմբի ղեկավարը, խմբի բոլոր մասնակիցներն էլ կարծես մեկ տնից լինեն, ձեզ բոլորիդ մաղթում եմ առողջություն եւ երկարատև ելույթներ Տիր Վապ անունով օգտատերն է, դուք կիմանաք։ Երևի ձերոնցից է, թե չէ, ձերոնցից չի։ Ահա։ Կարինե Մարգարյանը բարևներ Հրազդանից փոխանցում է, Արթուր Սուքեսյանը ազգային է միշտ էլ մնում է ազգային։ Միանշանակ դա այդպես է։ Քիչ առաջ հարսանեկան կարծես, այսպես երգ ենք լսում, ինձ հետաքրքրում է այսօր մեր օրերում դուք եւս մասնակցում եք բազմաթիվ հարսանեկան արարողությունների, ինչ է փոխվել այս տարիների ընթացքում։ Դե եթե չգիտեն, թող իմանան հիմա ռադիոլսողները, հարսին այսպես այդ զգեստափոխության արարողությունը կարծես արդեն ավանդույթ է դարձել ազգագրական երկի ներքո կենթանի հրավիրում են կատարողների, այդ ամենը կատարվում է հայ երկի ինչների ներքո։ Իսկ այ հետո բուն հարսանեկան հանդեսը նման հրաշք երգեր ունենք ծիսական հարսանեկան, ինչու կարծես չեն շտապում մուտք գործել մեր կենցաղ, մեր կյանք։ Ես փոքր անդրադարձ անեմ այդ հարցին, չեմ ասի, որ թանկ է այդ ամեն ինչը։ Այո, թանկ չէ, շատ հասանելի է ամենայն դեպս։ Ես հասկանում, բնական է։ Ամբողջ խմբին ապահովելով տեխնիկայով, այդ արդեն ինքը բանա։ Դե բայց հրավիրում են մեծ բարի խմբեր, մեծ խմբեր, նույն տեխնիկապես ապահովում են, ճիշտ է։ Բարի խմբերին մի քիչ հեշտ է, իսկ երգը ընդեղ պետքա միկրոֆոններ դրվի, չգիտեմ, ահագին ինքը Եթե դահլիճում է, այո, եթե դա տանը չէ, եթե դահլիճում է, բնական է։ Փոքր անդրադարձ ընդհանրապես։ Կարծում եք դա է պատճառը, տեխնիկական պատճառն է։ Մենակ դա չի, ինձ թվում է մեր հասարակությունը մի քիչ ժամանակակից էս ոչն ավելի նախընտրում ու հավանաբար նրա համար, որ երբևիցե չեն փորձել ապահովեն այս ամենը այդ հարսանիքի ժամանակ, որպեսզի այս մեր ազգային այս երգը, պարը, մշակույթը դառնա իրանց առօրյան, դառնա իրանց այդ օրվա ամենամեծ մասը։ Լինում են դեպքեր, երբ որ անում ենք շատ sense գեղեցկական վիճակում հարսանիք, մենք մասնակցում ենք տարազներով, նույնիսկ հյուրերն են տարազներով լինում ամբողջությամբ, շատ գեղեցիկ է ու պետք է սա վարակիչ լինի եւ որպեսզի ամբողջական դառնա։ Ես չեմ ասում մենակ մենք գնանք, իսեր Աստծո, թող բոլորը գնան, թող նույնիսկ ոչ մեկ չգնա, բայց ժողովուրդը այս տարազը գնահատի, այս մեր մշակույթը գնահատի ու իրանց ամենակարևոր օրվա մեջ ներառեն նաև մեր արմատներից եկած մեր մշակույթը։ Չէ, ի վերջո հայկական ընտանիք է, չէ՞, ստեղծում այդ օրը։ Ահա։ Մաղթանքները եւս ուղղված են հայկական օջախին, ճիշտ է, ճիշտ է։ Բայց այ եվրոպական հնչյունների ներքո բացառապես անել այդ հարսանյաց հանդեսը, կարծում այդքան էլ հարմար չէ։ Ես դեմ չեմ ամենևին էլ այլ ոճերի, բայց հայկականը պետք է անպայման ներկա լինի, պարտադիր։ Տեսեք ինչքան գեղեցիկ են այս տարազները եւ ինչու չգունավորել այդ կարևոր օրը, այդ հարսանյաց հանդեսը նման գույներով եւ ինչու ականջը չլցնել հայկական հնչյուններով։ Ես կարծում սա մտածելու տեղիք է տալիս, ես ինքս առիթ ունեցել եմ վարելու բացառապես հայկական ավանդական հարսանյաց հանդես, որտեղ ամեն ինչն էր մտածված, սկսած այ հագուստներից, վերջացրած ուտեստներով, երաժշտությամբ եւ պետք է ասեմ, որ մեծ բավականություն եմ ստացել։ Իհարկե հաճելի է, երբ որ քո առաջի հերթին քո արմատներն են։ Դա մեր ինքնությունն է։ Եկեք շարունակենք մեր ռադիոհամերգը։ Ինչ ենք լսելու հիմա։ Սեդան մեզ կաս երևի, Սեդան քաջատեղյակ է։ Սա մի երգ է, որը Գուսան Շահերի մասին բոլորս վստահ եմ գիտենք։ Գուսան Շահենը բացի ստեղծագործելուց նաև զբաղվել է բանահավաքչական աշխատանքներով եւ սա այն երգն է, որը աշտարակի շրջանից իր բանահավաքչական աշխատանքների արդյունքում հայտնաբերել է եւ նրա
գտած գանձերից մեկն է, կատակերք է, զուգերք է, աղջկա եւ տղայի հիմա որ լսեք տեքստը մի քիչ վախենալու տեքստ է, այսինքն տղան առաջարկներ է անում, աղջիկը մերժում է եւ շատ վատ ձևով տեքստը որ լսեք ամեն ինչ բարձ կլինի, ուզում եմ անպայման նշել, որ Գուսան Շահենի բանահավաքչական գործերից է, աղջիկ քո անունն ինչ է եւ բիլ, այսպես խաղի կատակերք։ Այսինքն աշտարակի, տարածաշրջանի երգերից կարելի է համարել այս ստեղծագործությունը, վայելենք այնուհետև ես կանդրադառնամ ձեր հաղորդագրություններին։ Աղջիկայինի մե պաչեմ Կորի քո ձեռներ խաչեմ Աղջի անձի երբ կառնես Են օրը որ դու մեռնես Աղջի տանեմ քո զադեն Աստված կցա քեզ պատեն Աղջի տանեմ քո զադեն Աստված կցա քեզ պատեն Bil yarız Haştarakım haşti huşti Şuxaq uzey yarız Bil yarız Haştarakım haşti huşti Փափախ կուզեր յարս Bil yarız Haştarakım haşti huşti Deyrak uzey yarız Bil yarız Haştarakım haşti huşti Anzik uzey Անցի կուզեր Anzik uzey yarız Marmanzun, Ugeruga, Tapfer, Veramalul Martun, Ergin katu hamper kuger marmanzun Kugeluga tapfer vermalul margun Ariyan kharom imana Ashkalet romer rinka ziti chimana Ariyan kharom imana Ashkalet romer rinka ziti chimana Ես տարվա տարիներ ծորեն ու կյարի Մեշ ամամել չեղավ ողորկեմ յարիս Ես սարվատարին դեր ծորեն ու կյարի Մեր ժամամել չեղավ ողորկեմ յարիս Արիան խրոմ իմնա Աշխարը դոմեր նինքա զիգի չի մնա Արիան խրոմ իմնա Աշխարը դոմեր նինքա զիգի չի մնա Կապեր սուրմայիլներ սարըցիրանի Իս ծանձրմա գծիմ յարան ուշկանի Կապեր սուրմայիլներ ծարըց իրանի Իս
Դարձյալ ծափարություն հնչում այս պահին մեր եթերում, ես հիշեցնեմ Սասնա ծռեր ազգագրական երգի համույթն է այս առավոտ, ջերմացնում մեր հոգիներն ու սրտերը, ես անդրադառնամ հաղորդագրություններին, բարևներ Ալապարսից Անահիտ Վարդանյանն է գրում, Արմեն Հակոբյանն է գրում, բարևներ Չարենցավանից, իմ սրտի Սասնա ծռեր։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ, շատ լավն եք, միշտ հայեցի ազգային, Ռուզաննա Ապրեսյանն է գրում։ Լիաննա Ստեփանյանն է ավելացնում, ռադիոն տարիներ շարունակ իմ ստեղծագործական ու մոտիվացիոն աղբյուրն է եղել, թող ազգայինը միշտ հնչի, տարածվի, գրվի ու լսելի դառնա։ Կեցեք գրում է Անուշ Հայրապետյանը, Անժել Ավետիսյանն է ողջունում եւ իհարկե Գառնիկ Գյուլնարը Խլղացյանները եւս սրտիկներ եւ հավանության նշաններ են ուղարկում։ Ինձ հետաքրքրում է այսպեսի մի բան, ընթացքում ոմանք նշեցին, որ այս կամ այն երկի վրա աշխատում ենք, ինչ որ բան փորձում ենք փոխել, ձևափոխել։ Ինչ չափով կարելի է աշխատել ազգագրական երկի հետ, փոփոխության, ամբողջությամբ կարելի է ենթարկել թե ոչ, թե բնօրինակը պետք է պահպանել։ Բնօրինակը պահելով կարաս ինչ որ փոքր փոփոխություններ անես, մենք էլ այտենց արմատին չենք կպնում, բայց ինչ որ փոփոխություններ անում ենք, որպեսզի ավելի լսելի դառնա, ավելի ականջին հաճելի լինի եւ երաժշտական մասով եւ կատարողական մասով մի փոքր ինչ որ էսկոմ ենք անում էլի։ Դա չնչին տոկոս է կազմում։ 0.% Ոչ այնքան։ Օրինակներին չենք կպնում իրականում, նոր երգերն ենք քննարկում, երբ որ Տիկին Էլինարը նոր երգ ա բերում, այդ դեպքում փորձում ենք ինչ որ բան, այս հələ սենց փորձենք կարող ավելի լավ լինի, թե չէ բնօրինակ հին ազգային երգերին չենք կպնում։ Այսինքն ձեր պարագայում, որ ինչ որ բան փոխեք, ներկայացնեք ու հետո քարկոծեն ասեն, էս ինչ եք արել, փոխել եք, փչացրել եք, բացառված է։ Չեն կարող մինչև օրս։ Այո, իհարկե։ Ուրեմն շատ հայտնի այսպես իրադարձություններ են լինում, երբ նույն երգը տարբեր տարածաշրջաններում, տարբեր բարբառներով կատարվում է։ Հետո մեզ հասնում է տվյալ երգը նույն տեքստի մեջ մի քանի տարբեր բարբառով։ Այս պարագայում մենք բարբառն ենք շտկում կամ փոփոխություն ասելով վերցնում ենք ենթադրենք 20 տունա երգը, վերցնում ենք մեջից որոշ տողեր առաջին տնից, որոշ տողեր ենթադրենք 5-րդ տնից եւ դարձնում ենք 2 տուն այս երգը, այսինքն այստեղ է լինում։ Ամենակարևոր փոփոխությունը, որ արվում է, ավելի շատ բարբառի շտկում, որովհետեւ մենք ունենք այսպիսի երգ, որը վասպուրականի երգ, վանե բարբառով եւ նույն երգը մշո բարբառով եւ այս երկու երգերը խառնվել էր իրար ու բարբառի եւ նաեւ մեղեդու վրա ինչ որ sense ազդեցություն էր եղել, մենք մաքրեցինք, ներկայացրինք մշո տարբերակը, բայց բոլորին հայտնի էր վանի տարբերակը եւ եղավ այսպիսի խոսակցություններ, ինչի է կարել sense եւ այլն ու մենք շատ հեշտ կարողացանք ցույց տալ երկու տարբերակներ փոփոխություն ասելով ազգային երգի վրա մենք իրավունք ունենք անել ընդամենը այսքանը եւ դա կարծում եմ ավելի ճիշտ մշակման ձև է, որովհետեւ ելի եմ ասում բարբառներով տարբեր նույն երգը, որը որ նույնը բարի մեջ ունենք, որը որ տարածվում է տարբեր տարածաշրջաններում, յուրաքանչյուր տարածքից իր վրա վերցնում է տարածքի դրոշմը եւ մենք եթե ներկայացնում ենք մի որոշ տարածաշրջան, պետք է մաքրենք, ներկայացնենք տվյալ դրոշմով։ Դա հասկանալի է, դուք յուրաքանչյուրդ առաջամարտիկ եք մշակութային ոլորտում, բնականաբար, եւ երբ տեսնում եք անճաշակություն վերաբերող ազգային երգի ներկայացման հարցում ինչպես եք փորձում պայքարել։ Եղել է իրավիճակ, երբ դուք ձեր ձայնը բարձրացրել եք եւ ասել եք, որ սա այսպես անել չի կարելի։ Տվյալ երգիչին կամ կատարողին ենք ես ինքս մի քանի անգամ եղել է իմ ընկերներից, իմ մտերիմներից, ում հետ որ շփվում ենք ամենօրյա ընկեր ենք, երբ որ հասկացել եմ ինքը ինչ որ սխալ գործողություն արել երգի հետ կապված, զգուշացրել եմ, վերջերս եղավ մի հատ դեպք։ Չէ, անուններ կարող եք չտալ, բայց ինձ հետաքրքիր է, դուք այդ առաքելությունը անում եք թե ոչ։ Տիգրան ջան, պետքա ասես միգուցե ինքը այդ մոմենտին դա ոչ մի բանի տեղ չի դրել, բայց ինքը ազդում է հետագա մեր սերնդի վրա։ Եթե մենք ստացել ենք, ենթադրենք Հարիկ Մուրադյանից, այն մեկից, այն մեր երախտավորներից, մենք չենք կարող էլի իրանցը մեր ընկերների կատարմամբ, սխալ կատարմամբ փոխանցենք մեր երեխեքին, մեր գալիք սերնդին։
Դրա համար պետք է զգուշացնենք, ու այդտեղ ոչ վատը զգալու բան կա, կարծում եմ, ոչ ամոթ զգալու բան կա, ու ցանկալի է, որ եթե մենք էլ սխալ ենք անում, մեզ էլ զգուշացնեն, որպեսզի մենք էլ չանենք այդ սխալը ու սխալ չգնա դեպի հետ, դեպի առաջ, то есть մեր այս գալիք սերնդին Հիմա տեսեք, վերցնում են երգեր ազգագրական, փորձում են նորովի մատուցել, շատ հաճախ այդ նորովին դառնում է այսպես ճակերտներում նորովի, ենթարկում են ամբողջական փոփոխության երգը եւ ասում են այ երիտասարդության համար սա շատ ավելի դյուրամարս է, թող այսպես լսեն։ Եվ բնականաբար երիտասարդը որ չի լսել բնօրինակը, լսում է նման աղավաղված տարբերակ ու այդպես տարածվում, այդպես փոխանցվում է սերնդես սերունդ, որովհետեւ գուցե եւ այդ ասպարեզի երգիչը մեծ լսարան ունի եւ ազդեցությունը մեծ է, բայց նա սխալ քարոզ է անում։ Երգը սխալ տարբերակով մատուցում է երիտասարդական լսարանին։ Երբ որ այսպես մարդկանց հանդիպում ենք, երբ որ մենք գիտենք բնօրինակը, պետք է փորձենք, չգիտեմ, համոզենք, փշի անենք, ասենց ասացված կա, չէ՞, փշի անենք, որպեսզի փոխի ինքը, թեպետ արդեն ինքը դրա շուրջ մեծ ինչ որ լսարան է ձեռք բերել։ Չէ, էլի թող ներկայացնեն, էլի փորձեն նոր շունչ հաղորդել տվյալ ստեղծագործությանը, բայց ոչ աղավաղել։ Համաձայն եմ, լիարժեք համաձայն եմ։ Եկեք շարունակենք մեր եթե Սեդան ավելացնի բանի, խնդրեմ Սեդա ջան։ Ասում եմ ասեի, որ չաղավաղելու համար պետք է մասնագետ, ոչ թե մասնագետ, այլ մարդը պետք է հասկանա։ Այսինքն նույն խմբերի մեջ էլ կան, որոնք զբաղվում են թեկուզ ազգային երաժշտությամբ եւ աղավաղում են։ Այսինքն պետք չի անուն դնել, որ միայն ենթադրենք ժամանակակից երաժշտությամբ զբաղվողներն են աղավաղում։ Չաղավաղելու համար պետք է մարդը ուսումնասիրի, հասկանա բնույթը, երգի թեկուզ բառերը, ոչ թե ուղղակի իրար հետևից, օրինակ մուսալերիտ բարբառը խայտարակ անհասկանալի բարբառը բոլորի համար, մուսալերցիներից եւ մարդիկ ինչ որ լսում են առանց հասկանալու բառերը կրկնում են, որը վերածվում է չգիտեմ ինչի եւ այդ կա նաեւ ազգային խմբերի մեջ եւ կա նաեւ բոլոր այլ երաժշտությամբ զբաղվողների հետ, այսինքն չաղավաղելու համար պետք է ուսումնասիրել, հասկանալ եւ հասկանալով ներկայացնել։ Պետք է հասկանալ ինչ ես երգում, պետք է հասկանալ ինչ նյութի հետ ես աշխատում։ Ամեն բնագավառում պետք է դու հասկանաս ինչով ես զբաղվում։ Ես ոչային այսպես բաժանում չարեցի, այո, շատ հաճախ այսպես օրինակ բերեցի ժամանակակից լսարանը, բայց այո, քիչ չեն նաև մարդիկ, ովքեր կոչված են հայ երգ տարածելու, բայց այդ երգը տարածում են շատ արհեստական, առանց իմանալու, հասկանալու ինչ են մատուցում։ Մեզ փոխանցում են ողջույններ արևավառ ողջույններ Մասիվից, լսում եմ ձեզ, հիանում ձեզնով։ Ահա, հիանում ձեզնով, թող տեղերի պայծառ արևով լուսավորվի քո արևաշող ճամփան, իմ թանկագին Հովանես, միշտ թող հնչի հայ երգը ձեր խմբի անդամների շուրթերից, գրում է Գուրգեն Մկրտչյանը։ Բերսի ձեր կողմից է, ահա։ Շնորհակալություն հանրային օրիղբայրն է, ողջունում ենք։ Շնորհակալություն հանրային ռադիոյի հաղորդավարին, շատ գեղեցիկ մատչելի գրագետ վարելու համար, շնորհակալ եմ։ Հրաչ Մարուկյանն է գրում, ողջույն Վանաձորից, ողջունում եմ ձեզ եւ շաբաթ օրվա համույթներին հրավերների ձեր նախաձեռնությունը Սասնածռերին լավագույն մաղթանքներ, բեմական երկարակեցություն, մի խնդրանք համույթին, քանի որ դուք որոշակի մշակումներ եք կատարում երգերի մեջ, ապա փոխեք ղուրբան, մատաղ, խաբար, միլուր եւ այլ օտարաշունչ բառերը, կարծում եմ հեղինակային իրավունքը չի տուժի, եւս մեկ անգամ շնորհակալություն հաղորդաշարին եւ Սասնա ծռերին։ Նման խնդիր կա, աշխատենք, ուղղակի հենց այդ արմատից եկած այդ բառերն է։ Չի կարելի, որովհետեւ դա մեր լեզվի գեղեցկության մի մասն է։ Հիմա այսպիսի թրենդ կա, ընդունված է խոսել, որ ամեն ինչը ինչ որ նախ այդ բառերը թուրքական չեն, այլ պարսկական ծագում ունեն, եւ երկրորդ, եթե մենք վերացնենք այս բոլոր բառերը, մեր լեզուն կզրկվի իր գեղեցկությունից, իր հմայքից եւ հատկապես բարբառը, որը իր վրա կրում է բոլոր այդ ազդեցությունները, դա անթույլատրելի է կատարել այսպիսի բաներ։ Անթույլատրելի եմ ես համարում եւ բոլոր մարդիկ, ովքեր ուսումնասիրեն բարբառը,
իմ հետ համաձայն կլինեն, որովհետև սա մեր լեզվի, մեր պատմության կնիքն է, որովհետև մենք դրանով մեր լեզուն ցույց է տալիս, որ ինքը շփում է ունեցել կողքի լեզուների հետ եւ այդ շփման արդյունքում իր վրա է վերցրել որոշ բառեր եւ ինքը նաեւ փոխանցել է որոշ բառեր մյուս լեզուներին։ Եվ սա ես համարում եմ շատ սխալ մոտեցում, որ պետք է հանել բոլոր օտար բառերը։ Այսօր եթե մենք հանենք մեր լեզվից օտար բառերը, որոնք մեծ մասը ռուսերեն են, անգլերեն են, պարսկերեն են, թուրքերեն են եւ այլն, մենք կզրկվենք մեր լեզվի հմայքից, որովհետեւ դա մեր լեզվի շունչն է։ Եթե Հովոն ավելացնի։ Եթե Հովանես ավելացնելու բան ունի, պարզաբանենք, այ վերջը այս հարցը եւ այս խնդիրը հաճախ է հնչում։ Իրականությունն է ասում Սեդան, եթե մենք այդ բառերը հանենք, դուրս կգա, որ մենք կապանք հենց կոնկրետ արմատին, որովհետև այսօրվա մեր երգերը գրեթե ոչ մեկ հեղինակային չի։ Ես ուղղակի ավելացնեմ, որ եթե դա մեր ենթաշերտն է, այսինքն մեր մշակույթի մեջ մի առանձին ենթաշերտ է, այսինքն եթե ցած բարձօրինակ բերեմ, եթե դա այս երգը գրառվել է 19-րդ դարում, կստացվի, որ մենք դարձնում ենք 21-րդ դարի երգ։ Այսինքն ինքը կգործի իր պատմական արժեքը։ Ոնց որ չի կարելի եկեղեցուց, հա, 5 քանդված եկեղեցուց քար հանել, հետո ռեստավրացիա անել, քարը չդնել տեղը։ Ինքը իր պատմական արժեքը կորցնի։ Սեդայի ասած ռուսերեն, անգլերեն այստեղ բայց կապ չունի։ Մենք խոսում ենք տարածաշրջանային բարբարի մասին, հա, այդ շփումը եղել է վերջո մշակույթների մեջ։ Ժամանակի դրոշն է։ Այս շատ քիչ գիտնականներ չէին էլ հանդիպել, ես մի քանի տեղ հարցրել եմ, ուրեմն Սասունի տարածաշրջանում մի քանի հատված արաբերենի, թուրքերենի, հայերենի, քրդերենի խառնուրդ մի լեզու էր ստեղծվել, ինքնամենաբար անունը դմբրգերեն էր, որ ոչ ոք այդ լեզուն չի կիրառվել, չի կիրառվում հիմա, չկա, ոչ էլ գրավոր նմուշ կա։ Ես լեզվի ինստիտուտին հարցրել եմ, էլի։ Ես հասկացա դուք բավականին մեծ խորությամբ եք ուսումնասիրում նյութը, որ ներկայացում է ասնածրերի կողմից, ովքեր են խորհրդատուները խմբի։ Այ լեզվի ինստիտուտ, վկայակոչեցիք, չգիտեմ, պատմաբաններ, լեզվաբաններ, կան մասնագետներ, ովքեր մշտապես դες հետ աշխատում են։ Սահակյանի հետ ենք մենք համաձայնեցնում, Տիկին Էլինարի հետ ենք համաձայնեցնում, էլի կան մարդիկ, հիմա պարզապես չեմ ուզում անդրադարձանեմ, որովհետև երկարի մեր հաղորդումը այդ թևի վրա, բայց մենք դեռ Կարևորը որ կան այդ մասնագետները, կաք դուք, պարկ ու պատիվ մեր բոլոր, հա, այսպես հայագետներին, ովքեր շարունակում են փորձում են իրենց աշխատանքով փոխանցել նյութը սերնդեսերունդ։ Շարունակենք ռադիոհամերգը, ինչ ենք լսելու հիմա։ Եվս մեկ գեղչական երգ կլսենք, ես ու Աշենը կկատարենք։ Խնդրեմ, սիրով։ Gashthale kazi arugado shirat zatske luspahenzi lusnaga kheme cherti Gashthale kazi arugado shirat zatske luspahenzi lusnagi lus khabretav tgakhu achken lusnagi hetanastvaz dumi paheken lusnagi lus khabretav Cansare lukshen kashina intunoto koanush baken Samsadik dare lear cansare lukshen kashina intunoto koanush baken Karot mi mana
Ծափարություններ մեր եթերում, Սասնա Ծռեր համույթի համար, այս հրաշք կատարումների համար։ Շարունակում ենք մեր ուղիղ եթերը, հիշեցնեմ եւս մեկ անգամ, մեր լայվերը կարող եք դիտել, նաեւ մեկնաբանել armradio.am կայքում եւ իհարկե Facebook-յան տարբերակով Հանրային ռադիոյի պաշտոնական Facebook-յան էջում։ Որտեղից որ ասես մեզ չեն գրում, չեն հետևում, նաեւ գրում են ողջույններ Չորաթանից, Արմեն Գիզլարյանն է գրում, եթե ճիշտ կարդացի ազգանունը, ողջույններ Լիլիթ Խուրշուդյանից, բարևներ Չարենցավանից, Անի Նազարյանն է գրում, Կարինե Մկրչյանը մեր մշտական ռադիոլսող, շնորհակալություն Սասնա Ծռերին մեր սառը առավոտը ջերմացնելու համար։ Մաղթում եմ ձեզ մեծ բեմեր ու հաջողություններ։ Անահիտ Ուդումյանն է գրում, ողջույններ Չորաթանից, մենք սովոր ենք սիրով ենք ունկնդրում ձեր համույթի երգն ու պարը, շնորհակալություն ձեզ նաև Հանրային ռադիոյին։ Էլինար Շահենն է մեզ միացել։ Բարև ձեզ։ Ահա, ազգային ռադիոյում ազգային երկարվեստ ողջունում եւ համբուրում եմ բոլորիդ ամուր լեր մեջքներիդ, ես ձեր կողքին եմ, գրում է Էլինար Շահենը։ Շնորհակալություն Տիկին Էլինար ջան, առողջություն ձեզ։ Շարունակելով մեր զրույցը, ես ուզում եւս մեկ անգամ որպեսզի ռադիոլսողները ուշադրություն դարձնեն այս գունեղ պատկերին, որ հիմա հերարցակվում է մեր բոլոր սոցիալական հարթակներում, ով է այս ամենի հեղինակը, ես գուցեև խոսել ենք տարիներ առաջ մեր նախորդ հաղորդումներում, բայց եւս մեկ անգամ ուզում եմ որպեսզի նշեք այն մարդուն կամ մարդկանց, ովքեր զբաղվում են ձեր արտաքինով։ Ես կուզենամ ասեմ, որ մեր տարազների հետ կապված 99%-ով զբաղվում է մենակ Սեդան, այդ նկարել, չգիտեմ, նախորդ մինչև բերում է ինքը բանի, իդեպ Սեդան տարազի բան ունի, արտադրամաս ունի, արտադրամաս ունի, մենակ տարազի չէ, ամեն ինչի։ Ամեն ինչ, ասեք, ոչինչ, գովազդե, բայց ոչինչ, նման գեղեցկության համար կարելի է կարծում եմ։ Սեդան բավականին շատ տարազներ արդեն կարել, թե մեր տեղում գտնվող խմբերի համար եւ թե արտասահմանում գտնվող ազգային խմբերի համար պատվերներ են տվել, տեսել են լավն է եւ եթե կարելի է ես փոքր շնորհակալություն եմ ուզում հայտնել Մեգերյան ընկերությանը, որովհետեւ այս ամբողջ պատկերները մենք իրանցից ենք վերցրել, իրանց մոտից ենք նկարել, որ հետո դարձրել ենք այս ամենը մեր ակուստի մի մաս, ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնեմ մեր Սամվել եւ Տիգրան Բալոյաններին, որովհետեւ իրանք էլ իրենց ներդրումը ունեն մեր խմբի կայացման եւ մեր հագուստների, մեր փորձատեղի ամեն ինչի համար, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այդ մարդկանց, որովհետեւ իրանք նպաստում են Եվ ոչ միայն մեր, արդեն, չգիտեմ, 30-40 տարի երևի ավել պարոն Սամվել Բալոյանը կանգնում է ազգային ժողովրդական խմբերի անհատների թիկունքին ու հնարավորություն է տալիս, մեծ հնարավորություն է տալիս կայանալու, առաջ գնալու ու անձամբ իմ համար շատ մեծ հնարավորություն, որ միշտ գնում ենք զորամասեր, զինվորների համար ենք ելույթ ունենում, շփվում իրանց հետ, լիցքավորվում զինվորներից, այնպես որ ջերմ բարևներ եւ մեծ շնորհակալություն նաեւ պարոն Բալոյաններին։ Առաջին խումբը չէ, որ հնչեցնում է պարոն Բալոյանի անունը, այդ շնորհակալություններ, առաջին անգամ չէ, որ մեր եթերում են եւ իսկապես արժանի է։ Խնդրեմ, Վարուս ջան։ Ես նաեւ ուզում եմ ավարտեմ իմ շնորհակալական այդ խոսքս, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն մարդկանց, ովքեր եղել են առաջին իսկ օրերից Սասնա Ծռերի կողքին, մենք շուտով պատրաստվում ենք մեր 15-ամյակի հետ կապված մեծ միջոցառում անենք ու այս 15 տարիների ընթացքում շատ մարդկանց հետ համագործակցել ենք, շատ մարդկանց հետ ընկերացել ենք, շատ մարդկանց հետ Սասնա Ծռերը սկսել է սենց մեծ շրջանակ դարձել ու ուզում եմ բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց ներդրումը ունեն Սասնա Ծռերի կայացման համար, ես ուզում եմ իմ խորի շնորհակալությունը հայտնեմ։ Չեմ անհատականացնում, որ ոչ մեկ չնեղանա, բոլորիդ շնորհակալ եմ ընկերներ ջան, ովքեր որ մեր կողքն են եղել ու մեր կողքն են։ Ես կարծում եմ պետք է բոլորին շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ովքեր քաջալերում են եւ սատարում են ազգայինը, անկախ նրանից ձեր խմբին են օգնում, թե մեկ այլ խմբի, ով տարածում է ազգագրական հայ մաքրամաքուր երգը, նման մարդիկ ուզում եմ շատ լինեն, որպեսզի կարողանա մեր երկարվեստը, մեր մաքուր ազգային երկարվեստը ել ավելի այսպես զարգանալ եւ առաջ քայլել։ Սեդային եմ ուզում հարցնել, Սեդա ջան, միայնակ եք փաստորեն ուսումնասիրում այս ամենը, տարազագիտություն, հա, ասվածը, թե ունեք խորհրդատուներ։ Չէ, ինքնուրույն եմ աշխատում,
երկար տարիներ է որ այսինքն առաջին փորձս տարածկարելու եղել է հենց մեր խումբը երբ հիմնադրվեց 15 տարի առաջ մեզ պետք էր տարազներ այն ժամանակ շատ ավելի բարդ էր ամեն ինչ քան հիմա եւ քանի որ ես ունեի այդ հնարավորությունը այդ շնորհքը արեցինք մեր առաջին տարազները եւ դրանից հետո էլ միշտ ես եմ արել քանի որ արդեն դրա մեջ էի ինձ պետք էր ուսումնասիրել հասկանալ եւ մինչ օրս էլ անընդհատ փորփրում, պրպտում եւ ամեն օր նոր գաղտնիքներ են բացահայտում տարազների մասին, տարազի խորհրդաբանության մասին, գույների, ձևերի եւ այլն, հիմա դրա մասին չի դա մի ամբողջ գիտություն է, բնական։ Իհարկե, ու դրա մեջ էլ այնքան թաքնված բաներ կան, որ այդ հրաշքը մեզ փոխանցվում է, մենք չենք էլ հասկանում, թե ինչ ենք հագել եւ ինչ պաշտպանություն, ինչ խորհուրդ ունի դա մեր համար։ Ես ուրախ եմ, որ կարողանում եմ ինչ-որ ձև վերարտադրել այն, ինչ-որ մեզ հասել է դարերի խորքից։ Ես նաև նկատել եմ, որ հենց ձեր առօրյա հագուստում եւս կան էլեմենտներ ազգային տարազի, ինչը շատ հաճելի է եւ տա Աստված, որպեսզի գա այն օրը, երբ հա մեր գեղեցկույնները կամ ինչու ոչ նաև տղամարդիկ իրենց հագուստի մեջ ունենան էլեմենտ։ Ես չեմ ասում ամբողջությամբ տարազ կրեն, բայց այ ազգայինի այդ փոքրիկ մասնիկը, փոքրիկ էլեմենտը, որ խոսում է այն մասին, որ դու հայ ես եւ կրողն ես այդ մշակույթի, կարծում շատ հաճելի կլինի։ Մենք ունենք մոտավորապես մոտ 20 րոպե ժամանակ, ձեզ հետ եթերը շատ արագ է, այսպես հա, թռչում եթերային ժամանակը, ինչ ենք լսելու հիմա։ Իսկականից թռավ։ Մենք մի քանի երգ ենք առանձնացրել հայրենասիրական ու կփորձենք կատարել բայց ոչ մի անգամից բոլորը, որտեղ մենք ունենք նաև հաղորդագրություն, դեռ զրուցելու ենք։ Հիմա ո՞րն ենք լսելու։ Հիմա Արյուծ ավագին նվիրված երգ ունենք, Երևակայի շատ քիչ լսված, հիմնականում մենք ենք կատարել։ Թե շուտ ժամանակները ինչ-որ մեկը կատարած լինի, չեմ կարող ասեմ, բայց հիմնականում մենք ենք այս երգին Արյուծ ավագի երգը, այո։ Ջնդոյին նվիրված երգ, Ֆիդայի ջնդոյին։ Այս երկու երգերը Խնդրեմ, սիրով վայելենք։
Համբուրեցի հողը և թում տվեցի Ջնդո, ջանջնդո, հարկոմ գյուղացի Համբուրեցի հողը և թում տվեցի Ոտքի հանեցի փաջերու թումը Մշոմշուշ դաշտերում պաշտպան կանգնեցի Ոտքի հանեցի փաջերու թումը Մշոմշուշ դաշտերում պաշտպան կանգնեցի Սասնա Ծռեր ազգագրական երկի ամույթը շարունակում է մեզ հիացնել իր կատարումներով։ Մենք էլ շարունակում ենք ստանալ ձեր հաղորդագրությունները։ Ողջույններս Ամերիկայի Միացյալ Նահանգներից գրում է Կարեն Արաքելյանը։ Գայան Եղայանն է գրում մաքրամաքուր հաղորդում ողջույններս ձեզ։ Այդա Մկրտչյանն է գրում ժողովրդի կողմից սիրված, պահանջված, ազգայինը գրագետ, պահող ու տարածող խումբ եք։ Կցանկանամ պետական հովանավորչություն, գոնե ամիսը 1 համերգ ձեր կատարմամբ։ Շնորհակալություն, լավ ցանկություն։ Երկու ամիսը 1 է լինի, էլի, հա։ Վատ չի լինի, ինչպես ասում։ Ահա։ Սիրում եմ բոլորիդ, մեր հովո, մեր մաշ, մեր սեդա, մեր Սասնա Ծռեր, գրում է Անի Ապրեսյանը։ Շնորհակալություն Անի ջան։ Պահպանեք եւ փոխանցեք սերունդներին, շնորհակալություն ձեր որակյալ կատարման համար, գրում է Շուշան Հակոբյանը։ Չարեն Ցավանից ողջույններ, Արման Իսկանդարյանն է ողջունում, մեր մշտական ռադիոլսող Սեդաղուշյանն է գրում, լույսը բարի, ուզում եք ունենալ հավերժության պատկերը, պատկերացրեք երկը շուրթին, հայ մարդուն Արարատի փեշին։ Սիրելիներս, մենք օտարալեզու բարեր չենք օգտագործում, այդ օտարներն են մեր գանձերը հնչյունափոխել եւ իրենց հովարել, եւ ցավոք մերը մոռացած կարծում ենք օտար բարեր ենք օգտագործում, եւ օրինակ է բերում այստեղ Ղարաբաղ բառը հնչյունափոխվել է Խարանբագ տեղանունը, որը նշանակում է շատ բագիներ ունեցող, օրինակները շատ են, օրնվեք, հրաշք առավոտ է։ Շնորհակալ ենք հանրային ռադիոյին եւ մեր սիրելի Սասնա Ծռերին նման բարի առավոտ պարգևելու համար եւ հատուկ ողջույններս մեր երաժիշտ տղաներին, գրում է Նինան։ Պաստոն այսպեսի կարծիք եւս կա, Սեդա, ինչ կասեք։ Ես լեզվաբանությունը շատ բարդ ուղղություն է դրա մեջ խորանալը կյանքեր է պահանջում։ Ես համաձայն եմ, համակարծիք եմ այսպիսի կարծիքների։ Որ նաև մեզանից են վերցրել։ Իհարկե, լեզուն շնչող օրգանիզմ է ինքը անընդհատ տալիս եւ վերցնում է։ Շարունակենք, մենք քանի երկ ունենք պահոցում։ 2 ունենք։ Ահա, ես էլ եմ այդպես կարծում, մոտավորապես 10 րոպե այդպես կարգի ժամանակ ունենք մինչ եթերի ավարտը։ Եկեք ժամանակ բաց չթողնենք, լսենք, որպեսզի եթերից դուրս չմնա կատարումը։ Սերո բախտյուրը մեզ նշանքի դա, սետրակն
մեր ժայռից պիտի որ դուրս գա Մատարականի մեր հայրենակցին շարական կերկե մեծ սարեկացին Մատարականի մեր հայրենակցին շարական կերկե մեծ սարեկացին Եվ նորեն բարիր հուրըն հայրենյաց Տարվես կոջամփով կաջության ասված Եվ նորեն բարիր հուրըն հայրենյաց Տարվես կոջամփով կաջության ասված Սասնածրեր ազգագրական երկի համույթը շարունակում է մեր ուղիղ եթերում մնալ իրենց հրաշք կատարումներով եւ կրկին ողջույններ Արամաստ դհոլահարների համույթն է ողջունում ձեզ ահա ողջունում եմ հարազատներս գրում են մեզ շնորհակալություն անչափ երաժիշտներին կրկին ողջույններ իմ սասնածրեր ընտանիք սիրում եմ ձեզ շատ շնորհակալություն հանրային ռադիոյին հրավերի համար ծրերից ցանկանում եմ մեծ բեմեր ազգային երգն ու պարը պետք է շատ հնչի այսօրվա սերնդի ականջին ահա մի պա գործից կտրվենք հասկանանք այս մեծ ընտանիքը հա այդպես բոլորը գրում են այդպես դες շատ հարազատ ընտանիքի նման բնականաբար արդեն 15 տարի է վերջո ինչպես է ազատ ժամանակը փորձում անցկացնել էլի միասին թե ոնց է կանում օրինակ ասեմ այս տարվա մեր հանգիստը մենք փորձեցինք բոլորով իրար հետ կազմակերպենք Այն որ պետք է ամեն մեկը գնար միտեղ հանգստանալու, ամբողջ խմբով գնացինք հանգստանալու։ Հայաստանից դուրս։ Այո։ Յա։ Ված չի։ Բայց Հայաստանում էլ են եղել դեպքեր։ Հայաստանում շատ են եղել ասես դեպքեր, երբ որ ժամանակին հնարավորությունները ավելի մեծ էր, ես կարծում եմ, այս ժամանակներում մենք գնում էինք տարբեր մեր շրջագայում Սահմանամերձ մեր տարբեր տարածաշրջաններ, մի շաբաթով, 5 օրով, 4 օրով, ամենատպավորիչը եղել է 22 Ինչ 22 Լավ, ես սխալ եմ Իդեպ կա անկյուն 22 թվին, երբ որ արդեն այն որ պատերազմ բան էս ամեն ինչ եղել էր ու խմբով գնացել էինք Արցախ ու այդ ինչքանը որ մնացել էր, այդտեղ սենց ամեն թփի արանքը գնացինք, որ համեր տանք։ Ամեն գյուղ, ամեն քաղաք, ինչ մնացել էր, գրեթե բոլոր տեղերում համերգներ են կատարել։ Հայաստանում կա անկյուն, որտեղ սասնածրերը ելույթ դեռ չի ունեցել։ Կարծում եմ չէ։ Մի երկու հատ տեսուչ։ Շատ։ Չէ, որտեղ չեք եղել Սեդաջան։ Ինչքան լինենք էլի լինելու է, բայց գրեթե սենց մեծամասնությամբ եղել ենք։ Ես կարծում նրանք ովքեր դեռ չեն վայելել իրենց բնակավայրում այս հրաշք խմբի ելույթը, կարծում պետք է առիթը բաց չթողնեն եւ հրավիրեն անպայման սասնածրերին վայելելու այս հրաշք կատարումները էներգետիկայով լի։ Ես ուզում անպայման նշել, որտեղ հիմա տաղավարում մի ուրիշ մթնոլորտ է, մեկ այլ բան է սասնածրերին դիտել ու լսել, հա, ասենք համացանցով կամ հեռուստատեսությամբ, բայց մեկ այլ բան է վայելել կենթանի կատարում հենց դահլիճում, բեմարտակում կամ գուցե բացօթյա, ինչու ոչ, բնության գրկում։ Անում ենք, ամեն ձևել արել ենք համերգներ, ամեն տեղ։ Սասնածրերը ունի թալիսման կամ անդամները թալիսման, որին հավատում են, այ յուրաքանչյուր ելույթից առաջ, չգիտեմ, ինչ-որ ավանդույթ կամ ծես։ Ինչ է կամ աղոթում եք ելույթից առաջ, հայրմերն եք արտասանում, իրար այսպես բանը գրկում եք, հա ձեռք եք բռնում էներգիան փոխանցելու, չէ, չկա այդպիսի բան։ Մենք հայացքներով միանգամից իրար հասկանում ենք։ Իրար հայացքով եք հասկանում։ Էլի հայացքներով։ Այս անցած 15 տարիները, իդեպ ես ուզում եմ ձեռք բարձրացնել հիմա հնաբնակները խմբի, ովքեր հենց ստեղծման օրվանից այստեղ են։ Դե ձեռները բարձրացրեք, օդրվել է ձեր ձեռները։ Քանի ծերունդ է փոխվել Հովանես ընթացքում ես։ Շատ ծերունդ է փոխվել Տիգրան ջան։ Քանի 3-4 զույգ ունենք մեր խմբում ձևավորված։ Չէ, ես նկատի ունեմ խմբի անդամները այ համալրումը քանի անգամ է սերնդափոխություն հայ։ Դռները միշտ բաց են եւ բարբերաբար գալիս։ Տարվա մեջ մի քանի անգամ ընդունելություն ենք անում։ Հիմա եթե վաղը ինչ որ մեկը կուզենա միանա մեզ, կարծես վաղը փորձենք։ Ահա։ Լավ, դե դեպքում ասեք հիմա մարդը ինչ հատկանիշներով պետք է օժտված լինի, որպեսզի դառնա Սասնա ծռերի անդամ խմբի։ Ասեք։
Ոգեղեն։ Ցանկություն, ոգի, հայրենիքը սիրել ու վերջ։ Հայրենիքը սիրել։ Մի քիչ էլ ծուր։ Ես հասցնեմ ընթերցել, որովհետև ժամանակը շատ սուղ է։ Հովանես Ուրումյանն է գրում հայրենաշունչ ոգեղեն երգերով Սասնա ծռեր պատգամում ենք սերունդներին հիմել լրել։ Օլա Սահակյանն է գրում ողջույն մեր սիրելի երգիչներ, հայ ոգին միշտ բարձր պահեք, երգը եւս զենք է։ Երիտասարդներին եւս ընդգրկեք ձեր շարքերում։ Շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար։ Դե երիտասարդները սա տեսնում եք էլի։ Բոլորն էլ այստեղ են։ Ես ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել այսօրվա անչափ հայեցի, գեղեցիկ եւ էներգիայով լի եթերի համար։ Ես վստահ եմ այս դրական լիցքերը հայկական լիցքեր, անպայման ուզում հայ բառը հնչի, կպահպանենք նաեւ ոչ միայն հանգստյան օրերին առաջիկա, այլև կտանենք մեզ այդ կյանք եւ ցանկացած առիթի դեպքում առիթը բաց չթողնենք, հնչեցնենք հայկականը։ Շնորհակալ եմ։ Մեծ հաջողություններ եմ ուզում մաղթել եւ հուսանք 15-ամյակից առաջ, տոնակատարություններից առաջ մենք եւս առիթ կունենանք հանդիպելու եւ խոսելու Սասնա ծռեր խմբի նորությունների մասին։ Չեմ ուզում շատ երկարացնեմ, որպեսզի հաղորդման մեջ սահմաններից դուրս չգանք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ, Տիգրան ջան, ձեր բոլոր աշխատակազմին, Հանրային ռադիոյին, որ այսօր մեզ հյուրընկալեցիք։ Շնորհակալ ենք ձեզ եւս մեկ անգամ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ ընկերներին, իմ երաժշտական խմբին։ Շնորհակալ եմ բոլորիդ, ցես մի հատ բացեմ։ Ես նորից ծափարություններ եմ հիմա հնչեցնում ուղիղ եթերում։ Այսպես։ Այո, տղաներին տեսնեն։ Կեցեն բոլորը շնորհակալություն եւս մեկ անգամ, շարունակեք լսել Հանրային ռադիոն, Տիգրան Հարությունյանն էր ձեզ հետ, կհանդիպենք երկուշաբթի։ Եվ վերջին կատարում այսօրվա, խնդրեմ։ Մենակ մնացել, ազատության համար գրի